Դիանա Գրիգորյանի ամուսնու մասին ոչ ոք ոչինչ չգիտի։ Միայն վերջերս օրերեմին պարզեցավ, որ նա բնակվում է ԱՄՆ-ում, ում մոտել ամառային արձակուրդներին մեկնում են երեխաները հանգստանալու համար։ Եթե հավատանք բամբասանքներին, Դիանան արդեն իսկ բաժանված է եւ ապրում է առանձին իր երեխաների հետ։ Այնուամենայնիվ, ինչպես հասկացանք, երեխաների եւ հոր միջև կապը դեռ պահպանվում է, ու Դիանայի աջակցությամբ նրանք ժամանակ առ ժամանակ հանդիպում են։